Ֆորտունայի եթերում լրատվության ժամը սամոլորակն է գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Նախ պաշտոնական լրահոսից Լոռու մարզպետ Անդրեյ Ղուկասյանը, մարզպետարանի զորահավաքային նախապատրաստության բաժնի պետ Սպարտակ Ղուբացյանի ուղեկցությամբ եղել է այս տարվա հուլիսի 28-ին Հայաստանի Հանրապետության սահմանի հյուսիսարևելյան հատվածում հակառակորդի կրակոցից զոհված Արման Արայիկի Բուլղադարյանի բնակարանում տեսակցել ընտանիքի անդամներին։ Հայրենիքի սահմանները պաշտպանելիս ցուցաբերած խիզախության և անձնվիրության համար պայմանագրային զինծառայող կրտսեր սերժանտ Արման Բուլղադարյանը հետմահու պարգևատրվել է մարտական ծառայություն մեդալով։ Լոռու մարզպետը ընտանիքին շնորհակալություն է հայտնել հայրենասեր զավակ դաստիարակելու համար և նշել, որ մարզպետն ու մարզպետարանը պատրաստակամ են աջակցել ուժերի ներածին չափով։ Շարունակենք Ռուսաստանի իդաշնությունից Վանաձոր ներգաղթած մի խումբ երիտասարդներ արդեն մի քանի օր է մաքրման ակցիային իրականացնում մարզկենտրոն Վանաձորում, նպատակ ունենալով ոչ միայն մաքրելու ամենուր թափված աղբա, այլև իրենց օրինակով ցույց տալու, որ քաղաքը մեր բոլորի տունն է և այն աղտոտել պարզապես չի կարելի։ Մարզի ղեկավարը, ով այս օրերին ակտիվորեն հետևել է ակցիային, այսօր հյուրընկալել է երիտասարդներից Հակոբին, Արմանին, Գարիկին, Արթուրին, Արմանին և Սերոփին։ Ողջունելով նրանց նախաձեռնությունը, մարզպետ Անդրեյ Ղուկասյանը հույս է հայտնել, որ երիտասարդների և դպրոցականների ավելի շատ խմբեր կմիանան ակցիային։ Կրկին մարզպետարան, Լոռու մարզպետին կից ձևավորվում է երիտասարդական աշխատանքային խումբ, որի կազմում կընդգրկվեն 18-ից 30 տարեկան ակտիվ ու նախաձեռնող երիտասարդներ։ Մարզի տարբեր տարածաշրջաններից ամիսներ առաջ նախնական հավաք իրականացվել է և այժմ այդ խմբում ընդգրկվելու թեկնածուները 11-ն են։ Այնդերևս համալրման կարիք ունի, նրանց հետ հանդիպում է ունեցել մարզպետ Անդրեյ Ղուկասյանը, նախ ծանոթանալու, ապա նաև հասկանալու, թե երիտասարդներն ինչպես են պատկերացնում իրենց գործունեությունը աշխատանքային խմբում։ Հիմա փող մարզպետի օրակարգից հոկտեմբերի 9-ին քաղաքացիների ընդունելություն է անցկացրել մարզպետի տեղակալ Գայանե Մարկոսյանը, ընդունելությանը մասնակցել է շուրջ 25 քաղաքացի Վանաձորից և մարզի տարբեր տարածաշրջաններից։ Մարզպետի տեղակալին բնակիչները հիմնականում դիմել են աշխատանքի տեղավորման, ֆինանսական աջակցության, բնակարանային պայմանների բարելավման, հողային վեճերի հետ կապված մի շարք հարցերով։ Շարունակենք Հայաստանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունից էլ տեղեկանում ենք, որ 2020 թվականին Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի միջոցներով նախատեսվում է իրականացնել նաև Լոռի Բերդի կամրջի մոտից մինչև Լեջան բնակավայրի կենտրոն հատվածի հիմնանորոգման աշխատանքները։ Նշենք, որ այս տարի մեծ ծավալով ճանապարհաշինարարական աշխատանքներ են իրականացվում Լոռու մարզում։ Կրկին բարի լուր, Հայաստանի էլեկտրական ցանցերն ու տաշիր բարեգործական հիմնադրամը շարունակում են անապահով ընտանիքներին բնակարաններ նվիրել, այս անգամ էլ շեշտը դրվել է ընտանիքի բազմազավակության վրա։ Տիլանյանների բազմազավակ ընտանիքը 30 տարի ապրում է կենցաղային տարրական պայմանների զուրկ վագոն տնակում։ Բնակարան ունենալու տարիների երազանքն իրականացել է Տաշիր հիմնադրամի ու Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության միջոցով։ Ընտանիքի մայրը կողպում է վագոն տնակի դուռը, երբեք չվերադառնալու ակնկալիքով։ Հույսով եմ, որ ես չեմ բացի այս տնակը։ Նոր տանդուրը կբացեմ ու կփակեմ։ Զգացողությունները անբացատրելի են, չեմ կարող բացատրել։ Տարբերությունը շատ մեծ է։ Այնտեղ չունենք կոմունալ հարմարություններ, լոգարան, այստեղ ունենք արդեն ամեն ինչ։ Այնտեղ նեղվածություն է երեխաների համար, քնելը դժվարություն էր երեկոյան դառնում արդեն, բայց այստեղ արդեն պայծառ լուսավոր ամենքն իր համար կարող են հանգիստ քնել։ Նոր բնակարանը Վանաձորի Տարոն 4 թաղամասում է, ապահովված է կոմունալ բոլոր հարմարություններով, սենյակները ընդարձակ են ու լուսավոր։ Ամենամեծ հարցը լուծեցի մեր կյանք, ցումասանից կարևոր հարց չկա, մնամա մնացած թե մենք անենք, մենք իրանցից անչափ գողություն արգալենք, ձեզ լավ բաներ միշտ անում են։ Սոցիալական ապահովության այս ծրագրով երկար են ուսումնասիրել պոտենցիալ շահառուներին, նախապատվությունը տվել են բազմազավակ այս ընտանիքին։ Կոնկրետ այս ընտանիքում 4 անչափահաս երեխա կար, բոլոր բնականաբար շահառուներին մենք ինքներս երկար ուսումնասիրել ենք, ընտրել ենք վատթարագույն պայմաններում ապրողներին։
Վանաձորում Հայաստանի էլեկտրական ցանցերի ու տաշիր բարեգործականի համատեղ ծրագրով այս տարի 5 ընտանիք բնակարանամուտ է տոնել, 6 բնակարան էլ այս տարի հատկացվել է Գյումրեցի անապահով ընտանիքներին։ Մեր հաջորդ ուղությունը Սպիտակ քաղաք, որը գիշերային լուսավորության խնդիր այլևս չի ունենա, սա պետություն համայնք համագործակցության հերթական նվաճումն է։ Անահիտ Կարապետյանն է շարունակում։ Համայնքի և պետության համագործակցությամբ կամ սուբվենցիոն լուծումներով Սպիտակում երկու ծրագիր է իրականացվում։ Քաղաքապետ Գագիկ Սահակյանը դիտարկում է անում, ասվում է երկու, սակայն բաղադրիչները մի քանիսն են։ Ամբողջ քաղաքի տարածքով այդ երկու ծրագիրը տարածվում է, որովհետև փողոցային լուսավորության ծրագիրը բավականին մեծ ու ներառում է ամբողջ քաղաքը, մեծ բնակելի առանձին թաղամասեր, բայց մի ծրագրի տակ է անցնում դա։ Սպիտակ համայնքի տաշիր էստոնական, ուզբեկական ու բանավան թաղամասերի փողոցային լուսավորության համակարգերի կառուցման արժեքը շուրջ 23 միլիոն դրամ է կազմում։ Առափնյա և Պարագորսների թաղամասում անձրևաջրատար արվի կառուցումը, մայթեզրի եզրաքարերի ուղումն ու մայթերի ասֆալտապատման արժեքն էլ 36 միլիոն դրամ է։ Սրանք նախահաշվային թվերն են։ Մի ծրագրով մեր համայնքի ներդրումը 10 միլիոն է, այսինքն 10 միլիոն էլ տալիս պետությունը և 7.700.000 և ես այդքան տալիս պետությունը, սա սուբվենցիոն ծրագիրն է։ Ինչն ընդհանուր մոտավորապես 36 միլիոն դրամի աշխատանքներ կիրականացվեն ու դրանով բավականին մեծ հարցեր ենք լուծում համայնքի համար։ Համայնքապետն ասում է, որ առաջնահերթությունը տրվել է բնակիչների դիմումներին, նրանց առաջարկություններին ու բարձրացրած խնդիրներին, որոնց շուրջ էլ վերլուծություն է արել համայնքապետարանը։ Առաջնահերթությունը բնականաբար մենք տալիս ենք կրթությանը։ Այս ոլորտում էլի սուբվենցիոն ծրագրերով իրականացրել ենք աշխատանքներ, այսինքն վերանորոգել ենք երաշտական դպրոցը, գեղարվեստի դպրոցը, վերանորոգվել է ոչ սուբվենցիոն ծրագրով, արդեն էլի կառավարության ծրագրով մեր համաներդրման մշակույթի տունը։ Այս պահին մեր միջոցներով իրականացվում է գազատարի կառուցումը մշակույթի տան, իսկ մինչև այդ սուբվենցիոն ծրագրով արևային կայան ենք տեղադրել 50 կիլովատ ժամազորությամբ, որը իհարկե էլի մեծ խթան է։ Այս տարի սուբվենցիոն մի քանի ծրագրեր են իրականացվել համայնքում, թիվ երկրորդ դպրոցի հարակից տարածքի ասֆալտապատում, Ոփյան փողոցի ասֆալտապատումը և ևս մի քանի սուբվենցիոն ծրագրեր ևս եղել են, ես դրանց եմ տեղյակ։ Միշտ քաղաքը սուբվենցիոն ծրագրերի առումով կարելի ասել պասիվ չէ։ Համայնքների և կառավարության համագործակցությամբ սուբվենցիոն ծրագրերով Սպիտակում իրականացվող աշխատանքները կավարտվեն տարեվերջին։ Անահիտ Կարապետյան, Մհեր Թաթևոսյան, Մոլորակ, Սպիտակ։ Եվ օրվա մշակութային տպավորիչ լուրը Նահապետի Հոբելյանական աշունը շարունակվում է, Ստեփանավանի կենտրոնական գրադարանը անվանակոչվել է Սոս Սարգսյանի անունով, սա ավականու որոշում է։ Այս կապակցությամբ և ոչ միայն Ստեփանավանի կենտրոնական գրադարանում հիշել ու մեծարել են Նահապետին, ինչպես պատմում է և գիտի Տաթև Հակոբյանը։ Նահապետի Հոբելյանական աշունը խորագրով հերթական միջոցառումը տեղի ունեցավ Ստեփանավանի կենտրոնական գրադարանում, որը ավականու որոշմամբ արդեն գրում է Սոս Սարգսյանի անունը։ Սոսի հիշատակին նվիրված միջոցառումները դերասանի հարազատ քաղաքում բազմազան էին։ Այս միջոցառման նախաձեռնողը Սոս Սարգսյան մշակութային հիմնադրամն է, մշակույթի նախարարության և Ստեփանավանի քաղաքապետարանի ու Ստեփանավանի մշակույթի պալատի հետ միասին։ Անձնավորություն էր, նա արդեն ասելիք ուներ, հասկան, նա պահանջում էր, ոչ միայն, ասենք թե դերասանը միջոցով դա արտահայտել, հետագայում ռեժիսորի, ասենք թե, բայց և գրել, և կիսվել, և խոսել, ինչպես է նա շրջապատից շփվում, դա դաստիարակությունն էր,
դա համասարան էր շատերի համար։ Երևի թե իր ոտնաթաթի տակ այդ զգայարանները շատ ուժեղ էին, որ նա կարողանում էր զգալ հողը, հողի ջերմությունը։ Իսկ այդ հողը ամենահարուստ բանն ամեզ համար։ Այդ հողի մեջ շատ խորխորատներ կան, շատ զգացմունքներ կան, շատ էներգիաներ կան, իսկ ինքը զգում էր դա։ Ինքը զգում էր այդ հողի մեջով ժողովրդի զարգերակները զգում, հայ գյուղացու զարգերակը, շինականի զարգերակը։ Միջոցառմանը ներկա են Սոսարքսյանի կինը, ընկերները, Ստեփան Ավանի քաղաքապետը, մարդիկ, ովքեր սիրում ու գնահատում են վարպետի արվեստը։ Ներկաները խոսում են Սոսարքսյանի դերասանական ու հասարակական գրական գործունեությունից, ինչպիսին էր Սոսը բեմում և ինչպիսին կյանքում, անդրադառնում նրա կերտած դերերին, ժամանակակիցների հուշերին, համազգային թատրոնը հիմնելու ու դրան հաջորդող տարիներին։ Ասելու համար, թե փակը դեղ չգտավ նրա ուսերին հեծնելու, նախ և առաջ պետք է ասել, որ նրա ուսերը դեռ վաղուց բեռնված էին գործի ծառայությամբ։ Մենք շնորհակալ ենք ձեզ, որ եղել եք Սոսարքսը, և շնորհակալ ենք Աստծուն, որ տվել է բաշխել են վիթխարի մեծ Սոսարքսյան անունը։ Նա ամենուր էր, ուր պահանջում էր ժամանակը, նա իր ժամանակի մարդն էր, նա իր ժամանակն էր ապրում, կարելին իրագործում էր, անկարելին թողնում գերազանցների, առաջին իսկ պատեպահին, կրկին թրչելու պատրաստ թրիչքին, երկրաշարժի գոտում էր, Ղարաբաղում, մոսկովյան հացադրում, հայաստանյան քաղաքական կյանքի թող ու բողում, ինչ հնարավոր էր, իրագործեց։ Միջոցառման ընթացքում Ստեփան Ավանցի երեխաները ներկայացնում են նաև Սոսարքսյանի «Լակոտը» նորավեպը, կերպարներին կյանք տալով երեխաները մարմնավորում ու լավագույնս ներկայացնում են վարպետի ստեղծած կոլորիտը, նրա մանկության ու պատանության միջավայրը։ Պետք է մոր մեզ վստահ ես ու ճանաչես։ Ասում եմ, գնա աշխատանք ճարի, գործ ընդունվի, կգա սերեխուդ կտանես, քոնն է ու քոնը։ Ինքն էլ երկար մտածեց ու ասեց. Ես ձեզ վստահում եմ, գնամ գործ ճարեմ, կգամ երեխուս կտանեմ, գնաց ու էլ չեկավ։ Ինչ ասում։ Գնա, գնա, Հայկուրի ջան, դես, սա քո պապան էր։ Պապան ջան, ես քեզ շատ եմ։ Ստեփան Ավանցի տաղանդավոր երեխաները ներկայացնում են Սոսարքսյանի մտքերը, միջոցառումն ուղեկցվում է ասմունքով ու երաժշտական համարներով։ Արվեստը ճաշակ է, ճաշակ, կարվեստ ճաշակա, լացկանեն, ամեն չինչին բանից վիրավորվում լացում եմ, անդպար ճարի էլ եմ լացում, համը հանում եմ արդեն, այսքան ապրելնում է պետք, հոգնել հոգնեցրել եմ, ամեն ինչ իր ժամանակն ունի, չէ՞։ Ինչին արի յարը, կովական յարը, ինչին արի յարը, ինչին արի յարը, ինչին արի յարը, կովական յարը, Տաթև Հակոբյան, Ռոբերտ Գյուրզեցյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, շարունակեք դիտել Ֆորտունա։